Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի երկրային թրախտը Նեմրութ խառնարանը պատված է ջերմակով։ Թեկտեմբերի 15-ի երեկոյան գորաձե կապը հին թաղերու և խձափերթի ուղղությամբ պաշտպանության բանակի քանի մարտական թիրքերո անձնակազմի հետ Արցախի պաշտպանության բանակ։ Արցախի հին շենաբա շրջափակված է։ Ինչու Պուտինը գփրկե Փաշինյանին։ Մեծ Բրիտանիան, Թուրքիան, Ուկրաինան Սև ձովի մեջ դաշին կցևավորեն ընդդեմ Ռուսաստանի, Greek City Times։ Հայկական դեղանուններ ու թուրքացումը խոր արմատներ ունի։ Արևմտյան Հայաստանի բաղիշի Թաթվան Քավարին մեջ գտնվող Նեմրութ աշխարհո մեծությամբ երկրորդ խառնարանային լիճը ցույնի դեղումներն ետքը սպիտակեր է։ Իր բնական գեղեցկություններն բացի Նեմրութը գհիացնի այցելուներուն իր դակ և սարը լիճերով, սառույցի քարանցավով և քեյզերներով։ Ցույնի դեղումներն ետքը սպիտակով ծածկված Նեմրութը դարձել այն վայրերն մեկը, որտեղ գհաջողեն ինչպես բնության, այնպես էլ լուսանկարչության սիրահարները։ Թեկտեմբերի 15-ի երեկոյան թերևս անհայտ պայմաններով գորաձե կապը հատրութի հին թաղեր և խձափերթ քյուղերի ուղղությամբ տեղակայված ԱՀ պաշտպանության բանակի քանի մարտական թիրքերու անձնակազմի հետ։ Այս մասին գահայտնի Արցախի պաշտպանության բանակը։ Ողջ գիշեր և այսօր արաբոդյան գշարունակվին որոնողական աշխատանքները։ Ռուսական խաղաղապազորախումբի միջնորդությամբ կորձուն քայլեր իրականացվին բարձելու հայ զինվորականներու քերեվարման հավանականությունը, անոր հաստատվելու բարակային անհրաժեշտ գործողություններ ցերն արգելու համար։ Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Բաղոսյանը մեկնաբանել է նաև դեղեցությունը, թե ադրբեջանցիները դևական ժամանակ է փակածային Շուշիի շրջանի հին Շենքյոյի ճանապարհը ըստ էության բնակիչներուն ցկելով շրջափակման մեջ։ Ադրբեջանական ուժերը փորձեր են հայկական կողմի նկատմամբ ճնշում կորձացնել հին Շենդանոյ ճանապարհի վրա հենագետ տնելով, սակայն ռուսական խաղաղապազորակազմի միջամտության արդյունքին այսօր հաջողվել է ճանապարհին հերացնել ադրբեջանական հենագետը և ապաշրջափակել հին Շենը։ Համայնքի մեջ այս պահին գտնվին պաշտպանության բանակի ներկայացուցիչներ, ռուս խաղաղապահներ, ապահովելով համայնքի բնակիչներու անվտանգությունը ու խաղաղ անարգելք անցուցարձը, նշած է Արայի Քարությունյանի խոսնակը։ Բացի այդ, անհայտները, թե տարածված լուրի իբր ադրբեջանցիները 12 ժամ դված էին հին Շենի հարևանությամբ գտնվող եղձահողի բնակչությանը քյուղը լքելու համար, իրականությանը չի համապատասխանիր։ Ըստ անոր, խոսքը կվերաբերվի պաշտպանության բանակի թիրքերեն մեկի գտնվող զինվորականներուն։ Ի պատասխան, հայկական կողմը մեր ժերեւա հանձնու թիրքը այս պահին կգտնվի հայկական ուժերու վերահսկողության տակ։ Արցախյան պատերազմին ետք անդրգովգասի և հարևան մերձավոր արևելքի երկիրներուն մեջ սկսավ նոր մեծ խաղ, որու հիմնական առանձնահատկությունը Թուրքիայի հետ Ռուսաստանի համագործակցությունն է։ Ադրբեջանը արդեն մտածի այդ խաղի մեջ և այժմ Հայաստանն ունի նման հնարավորություն։ Միակ հարցն այն է, թե թույլ կտան Փաշինյանին իրականացնել իր ձեռագիրները։ Այն բանը ետք, երբ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Բաքուի մեջ հանդես եկավ վեցյակի երկիրներու ստեղծման առաջարկով, որոնք պետք է համակորձակցին Կովկասի մեջ խաղաղությունը պահպանելու համար և գոչերով Հայաստանին միանալ այս նախագիծին, քիչերը ակնկալեցին, որ Երևանը այդքան արագ կարձականք է։ Սակայն Հայաստանի անվտանգության խորհրդի նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասավ, որ անհրաժեշտ է բարելավել հարաբերությունները Թուրքիայի և Ադրբեջանի հետ փորձելով գտնել շփման գետեր։ Անոր խոսքով փոփոխություն տեղի ունեցել ադրբեջանցիները առայժմ ավելի ուժեղ են, ուստի անը ստիպված է համագերպվել այս իրավիճակին հետ։ Օբյեկտիվորեն հիմնավորումը, որում եք գետը գնախատես է, ապաշրջափակել բոլոր տարածաշրջանային հաղորդակցությունները և տրանսպորտային միջանցքը ստեղծել Հայաստանի տարածքով Ադրբեջանի և Նախիջևանի միջև։ Հիմնական նախաթրյալն է Երևանի և Բաքուի, Երևանի և Անկարայի միջև հարաբերություններու կարգավորման համար։ Ավելին, Թուրքիայի հետ հարաբերություններու կարգավորումը ցույց կանե Հայաստանը տարածաշրջանային մեկուսացումն, այն գվերածի դարանցման կարգավիճակ ունեցող երկիր և թեպի Եվրոպամուտք ունեցող երկիր։ Անկարայի և Երևանի հարաբերությունները վերականգնման գաբ Արցախի հակամարտության լուծման հետ չգաբելու նախկին փորձերը անհաջող էին, ինչպես նաև անհաջող էին այդ գործընթացը առանց նախապայմաններով վերակենդանացնելու Փաշինյանի հետագա ճանկերը։ Ինչպես նշած է Կովկասի հարցերով ռուս փորձագետ Սերգեյ Մարգետոնովը, Հայաստանի անկախության հռչակագիրը կբարունագե գեդեր հայեր ու թեմ կատարված ցեղասպանության միջազգային ճանաչման անհրաժեշտության և արևմտյան Հայաստանի մասին, այսինքն այդ կմատնանշե տարածքային խնդիրի փաստը։ Բադահական չէ, որ Էրդողանը Բաքուի մեջ իր հայտարարության մեջ մատնանշեց Հայաստանի համար համապատասխան որոշում ներկայացնելու անհրաժեշտությունը, քանի որ Արցախի հակամարտություն և հայ-թուրքական հաշտեցում հավասարության մեջ առաջին մասը իրականության սահմանված է, եթե նկատի ունինք նախկին ժամանակորսնցուցած շրջաններու վերաթարցը Ադրբեջանի վերահսկողությանը։ Ինչ կվերաբերվի հայ-թուրքական հաշտեցմանը, երկու կողմերը ստիպված կլան հաղթահարել քոյություն ունեցող դժվար պատմական արգելքները, որպեսզի սկսին գրել իրենց պատմության նոր գլուխը։ Ամբողջական հոդվածը հասանելի է հետևյալ հղումով։ Թուրքիայի արտաքին գործերու նախարար Մևլութ Չավուշօղլուն 2020 թվականի հուլիսին այցելել էր Լոնդոն, Մեծ Բրիտանիայի և Թուրքիայի միջև արևդրային գաբեր ամրապնդելու համար։ Երկու երկիրները ունին իրենց շահերը երկկողմ համագործակցության մեջ։
Մույս կողմը Ուկրաինան պատրաստ է դրամատրել իր տարածքը բրիտանական զորքերու դեղակայման համար։ Այսպիսով աստիճանաբար գծեվավոր Ռուսաստանի նկատմամբ թշնամական 3 երկիրներու դաշինք։ Այս մասին գրած է հունական Greek City Times-ը։ Թուրքիան եւ Բրիտանիան կիդեն թե որու թեմ ընկերություն ունեն։ Այսպես Բրյուսելը կողջ է Թուրքիայի մեջ մարդու իրավունքներու վիճակեն եւ թույլ չի դարանքարային մուտք գործել Եվրամիություն։ Եվրամիության քաղաքական կորձիչները անհանգստացած են նաեւ Էրդողանի աշխարհակաղակական նկարդումներով Արևելյան միջերկրական զովի եւ Լիբիայի մեջ։ Միևնույն ժամանակ Թուրքիայի եւ Ամերիկա Միացյալ Նահանգներու հարաբերություններուն պետք է հաջողություն մաղթել Թուրքերու կողմը ռուսական C-400 հագաութային պաշտպանության համագարկերը քնել են յետք։ Եվրոպայի մեջ Լոնդոնը նույնպես երկի մաս կընկալվի Brexit-ին յետք, բացի այդ անարևմուտքին Անկարայի քիչ բարեկամներեն մեկն է։ Եվրամիությունը լքել են յետք Մեծ Բրիտանիան գցկտի գառուցել դաշինքներու սեփական համակարգ, ընդգծելով Թուրքիայի առաջադարձերը։ Միևնույն ժամանակ Լոնդոնը շատ զուտ կվերաբերվի Սուրիայի եւ Հյուսիսային Աֆրիկայի մեջ Թուրքիայի գործողություններուն։ Այս կապակցությամբ Մոսկվայի վախերը գսրվին Սևձովի ափին գտնվող Ուկրաինական Նիկոլայև քաղաքին մեջ բրիտանական զորքերու հնարավոր դեղակայման մասին շրջանառվող դեղեցություններու ֆոնին։ Մարդկանց անուններն ու երկիրներու քաղաքներու դեղանունները բադահական չեն թրվիր։ Անոնց յուրաքանչյուրն ունի իր պատմությունն ու իմաստը։ Բադահական չէր, որ նվաճողները առաջին հերթին կփոխեին իրենց գրաված քաղաքներու տարածքներու անվանումները։ Այս առումով բացառություն չեն թուրքերն ու Կովկասյան թաթարները, այսօր ադրբեջանցիները, երբ մարդկանց հիշողութեն են եւ պատմական աղբյուրներ են փորձած են իսպար չնչել հայկական հետքը։ Ադրբեջանը լավագույն գերբով յուրացուցած ու գիրարած է ավակ եղբոր փորձնու մեթոդները, իսկ Թուրքիո մեջ հայկական դեղանունները թուրքացումն ու քրդացումը խոր արմատներ ունին։ Թուրքակետ Լուսինե Սահակյանը դեղանունները թուրքացման Օսմանյան գայսրության մեջ եւ հանրապետական Թուրքիայի աշխատության մեջ կներկայացնի այս ուղղությամբ պատմական զարգացումներն ու տարածված մեթոդները։ Թուրքիայի իշխանությունները, հասկանալով, որ հայկական դեղանունները ողջ քաղաքագրթության արգասիկ են եւ արյունմտյան Հայաստանի մեջ հայոց հնամենիքոյության խոսուն վկաներ, չփավարարվելով այդ տարածքի իսկական դերերու ֆիզիկական ոչնչացմամբ, գշարունակեն իրենց պատմամշակութային եղերնը, թիրախտարցնելով նաեւ հայկական դեղանունները։ Ամբողջական հոդվածը հասանելի է Հայաստանի Հանրապետություն օրաթերթ հերթական համարին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն համույթ քերձի ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։